Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը և այսօրին զրուցակիցն է Ծառուկյան դաշինքի համապետական զուսակով առաջադրված պատգամավորության տեկնածու Տիգրան Օրիխանյանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ընդհանուր հարց, ինչպես է անցնում, ընտրաշավը որտեղ եք դուք առանձին մասնակցում, որտեղ եք ամբողջ ձեր գործընկերների հետ։ Մասնակցում ենք Հայաստանի Հանրապետությունում, ամբողջ տարածքում և ապավինում ենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների կամքի ազատ արտահայտմանը։ Ես անձամբ նաև առաջադրված եմ TV2 ընտրատարածքում, Արաբ Կիրաճապնյակ Դավթաշեն համայնքներում, շրջում եմ Հայաստանի մարզերով և գյուղերով, տեսնում եմ այն սարսափելի վիճակը, որը անկեղծորեն պատկերացրել եմ իհարկե, բայց զարմանում ու զարմանում եմ գնալով ավելի ու ավելի. Սոցիալական վիճակը? Պրոբլեմների, խնդիրների, սոցիալական վիճակի չէ, ծայրահեղ անելանելիության իմաստով, որի մեջ մարդիկ գտնվում են, փորձում եմ հույս ու հավատ առաջացնել և փորձում եմ ընտրողի հետ երկխոսության արդյունքում գալ կոնսենսուսի, որ ապրիլի 2-ը գրեթե բոլորի, եթե ոչ բացարձակ ամբողջության, եթե ոչ 90%-ի ապառնվազն զգալի մեծամասնության կողմից, մարդկանց զգալի մեծամասնության կողմից ակնկալվող փոփոխությունների և իշխանությունների փոփոխության իմաստով փորձում եմ գալ մարդկանց հետ այդ կոնսենսուսի։ Երբ մարդկանց վիճակը վատ է, նրանք կարծես ոչ մեկին չեն հավատում, նրանք ընդհանրապես ապաթիայի մեջ են, պասիվության մեջ են, այդպիսի բան նկատում եք, թե չէ։ Մենք ունենք զգալի թվով չեզոք իներտ չմասնակցող, անշուշտ իհարկե այո, հավատի դեֆիցիտ ունեցող ընտրողների թիվ, մարդկանց թիվ, բայց կարծում եմ հեշտ է լինելու մարդկանց մոտ առաջացնել հույս, արթնացնել ակտիվորեն ընտրական և առասարը քաղաքացիական գործընթացներին մասնակցելու ցանկությունը, եթե գոնե փոքրիկ իրատեսականություն ցույց տանք մարդկանց, հմտություններ, կարողություններ և ազնիվ ցանկություն վիճակ փոխելու, որովհետև կհամաձայնեք ինձ հետ անշուշտ, որ այդ նույն մարդիկ, որոնք անհավատ են, որոնք հիասթափված են, անտեղի չեն հիասթափված, որոնք հուսահատված են, իրենք էլ իրենց հերթին սպասում են, կարոտ են մի լույսի, մի գործչի, մի թիմի, մի ուժի, որը կարող է իրենց մոտ առաջացնել նախ այդ անելանելիությունից դուրս գալու հույսը, երկրորդ իրական փոփոխությունների, ընդ որում իրենց համար շոշափելի և ոչ հեռավոր ապագայում փոփոխությունների ակնկալիքը, ուզում են մարդիկ, իրենք ուզում են, իրենք սպասում են, իրենք որոնում են, նրանցում հետևից կարելի է գնալ, պարզապես պետք է լինել ազնիվ, պարզապես պետք է իրապես ցանկանալ, ունենալ սիրտ, հոգի, նաև կարողություններ։ Ինչ պետք է առաջարկեք մարդկանց, հա, անկեղծությանը ենթադրենք ձեզ հավատացին, հա, ինչ եք առաջարկում, մեխանիզմները հույս առաջացնելու, այսպես ասած։ Պարոն Աբրամյան, նախ վստահ եմ, որ բոլորի համար ամեն ինչ պարզ է, ես գրեթե չեմ տեսել քաղաքացի կամ քաղաքացիների խումբ, որոնց ինչ-որ նոր բան կարելի ասել, շատ լավ մարդիկ գիտեն ով ով է, ով ինչ է արել, ով ինչ է անում, ով ինչպես է դիմակափոխվել, ով ինչի համար է ասում կամ անում այսինչ բանը նախընտրական քարոզչության կամ նախընտրական շրջանում, այնպես որ որևէ մեկին նոր բան ասել հնարավոր չէ, պետք է շիտակորեն կանգնել մարդկանց։ Դա դժվարացնում է ձեր գործը։ Անձամբ իմ գործը հեշտացնում է, որովհետև 5 տարի, ու դուք շատ լավ գիտեք, խորհրդարանում ես ունեցել եմ միայն կոնֆլիկտ, միայն պրոբլեմ, միայն արճակատում, միայն բախում իշխանության առանձին ներկայացուցիչների հետ, իշխանության հետ, երբ խոսել եմ խնդիրների մասին, յուրացված, գողացված գումարների մասին, անարդյունավետ կառավարման մասին, ազատության հրապարակում հնչեցրած խոսքս իրականացրել եմ քվեարկության պես բառացիորեն, միշտ բերել եմ բոլոր օրենսդրական նախաձեռնությունները բառացիորեն ժողովրդի շահից բխող, և ներեցեք, ես խնդիր չունեմ մարդկանց մոտ անցյալի մասին խոսելու, խնդիր ունեմ ներկայացնելու այն, ինչ որ ուզում ենք անել, ճգնաժամային պայմաններում արտակարգ տնտեսման ռեժիմ 1, այսինքն առկա միջոցների արդյունավետ գործածություն, ոչ թե օթային ավազանների, մոնիտորինգների, էլեկտրոնային ծրագրերի արդիականացման, արտաքին լուսավորության սարքերի տեղադրման, արարողակարգային ծառայողականների ապարատի և վարչական շենքերի նորոգման ծախսեր, այլ ձեռնարկությունների ստեղծում, սոցիալական անհրաժեշտ, անհապաղ
կերպով լուծում պահանջող սոցիալական փաթեթների տրամադրում մարդկանց, այն, գիտեք, ես այսպես սարորյական արտահայտությունն եմ օգտագործում, դեղի ու հացի առաջնային կարիք ունեցող մարդկանց խնդիրների լուծում, վերջապես հայտնի են մեր 15 կետերը, որոնք առաջարկում են կանգնեցնել սրընթաց գնացող ճգնաժամային վիճակը, սրընթաց զարգացող ճգնաժամային վիճակը պարզ կերպով ինքնազբաղվածներին, ձեռներեցներին, փոքր ու միջին բիզնեսին արտոնություններ տալով, հարկային վարչարությամբ չխեղդելով, այն ինչ արեց Վրաստանը 2000-ականների վերջից սկսած, երբ նույնիսկ Հայաստանից էին մարդիկ բիզնես տեղափոխում ընդեղ, այն ինչ արեցին բոլոր զարգացած երկրները, այն ինչ կիրառվել է Չինաստանում, եվրոպական մի շարք երկրներում, Ավստրիայում, ենթադրենք ժամանակին նույն Միացյալ Նահանգներում, մի շարք ԱՊՀ հետ խորթային տարածքի երկրներում եւ այլն, չխեղտել մարդկանց, որովհետև միևնույն է, եթե մի փոքրիկ Վարսավիրանոց բացած, ասենք հիմնադրած մարդիկ, մի երկու հոգով շատ դեպքերում ընտանիքի անդամներով աշխատում են, իրենց խեղտում են վարչարությամբ, իրենց խեղտում են հաստատագրված բարձր հարկով, շահույթի հարկով, շրջանառության հարկով, չգիտեմ, ավելացված հարկով եւ այլ այլ ավելացված հարկով չեն խեղտում, եթե 50 միլիոն, 58 միլիոնից պակաս է։ Քննարկման հարց է եւ գիտեք, որ շատ է քննարկվել նաեւ։ Ինչևէ, ես տնտեսագետ չեմ, բայց ինձ համար պարզ է մեկ բան. Եթե մարդուն խեղտում ես հարկերով, չարտարացված հարկերով, շուկա չունենք առանց այն էլ, սպառում չունենք, շրջանառություն չունենք, արտահանում չունենք, այսինքն առանց այն էլ սուղ պայմաններում մարդիկ փակում են իրենց ձեռնարկությունները, հետևաբար չեն վճարում այն հարկերը, որոնք պիտի որ վճարեին պետությանը, լրացնում են իրենցով ահռելի բանակը գործազուրկների, գոնե թողեք թող մարդիկ ինքնազբաղվածների կարգավիճակով իրենց տունն ու գլուխը պահեն, մինչև որոշակի շրջանառություն, մինչև 30 միլիոն դրամ, որոշակի տարիների կտրվածքով ոտքի կանգնեն, հասունանան, ունենան եկամուտներ, վճարեն պետական բյուջե։ Հաջորդ, երբ խոսում ենք վարկային գոնե մասնակի ամնիստիայի մասին, հատկապես գյուղացիական տնտեսությունների մասով, սա պարզ տրամաբանություն է, եթե համատարած, ես չեմ եղել գետ մեկ վայրում, գետ մեկ գյուղում, դա լինի սահմանամերձ, թե մայրաքաղաքին մոտ, թե չգիտեմ Հայաստանի կենտրոնական կամ այլ հատվածներում, չեմ տեսել գետ մեկ տեղ, գետ մեկ գյուղացու, գյուղատնտեսի, որը չի գանգատվում, չի բողոքում վարկերի սարսափելի դրույքաչափերից, հատկապես այն պարագայում, երբ բարենպաստ բնակլիմայական պայմաններ են լինում, երբ բերքը վնասվում է, երբ չեն ունենում արտադրանք, գյուղատնտեսական արդյունք չեն ունենում, ինչ են անում մարդիկ, մնում են կռացած այդ վարկերի տակ, այնուհետև գրավադրված, իսկ հիմնականում ես գիտեմ, որ կոշտ գրավի պայմաններով են գրավադրվում, այսինքն կնքվում այդ պայմանագրերը եւ տրամադրվում այդ վարկերը, գրավադրված գույքը կամ անցնում է բանկին, լրացնելով բանկի պասիվները, չբերելով ոչ մի ակտիվ, կամ առաջանում է որևէ դատական վեճ, քաղաքացիները այնուամենայնիվ, գյուղացիները այնուամենայնիվ դադարեցնում են իրենց գործունեությունը, համալրում են արտագնա աշխատանքների ուղղությամբ նայող մարդկանց թիվը։ Ինչ է ստացվում, նույն բանկերը տուժելու են, որովհետև չունեն եկամուտ, չեն ստանալու իրենց եկամուտները։ Միթե հնարավոր չէ ժամանակավորապես արտոնություններ տրամադրել, սառեցնել, իջեցնել, նախիջեցնել տոկոսները, 0.5-ականով, 1.5, 2 ենթադրենք, մի քանի տոկոսով պետությունը ներգրավում է վարկեր, լոմբարդային համակարգի միջոցով, այսինքն գործող բանկային համակարգի միջոցով տրամադրում բանկերին անգամներով գերազանցող 10 քանի, 20 քանի, 30-ի հասնող, կենթանի մարդիկ եմ տեսել, որոնք ներկայացրել են դա, 30-ի հասնող դրույքաչափերով վարկեր են տրամադրում մարդկանց, բալավ այդպես կլինի, որքանով է դա համադրելի իրականության հետ։ Սրանք պարզ առաջարկներ են, որոնք տրամաբանության մեջ են բխում, պարզ առաջարկներ կան, ցույց ենք տալիս, որտեղից վերցնել անհրաժեշտ մի քանի տասնյակ միլիարդ դրամը, որով ենթադրենք կլուծվի նույն առողջապահության մասով սերտիֆիկացման խնդիրը, այդ խայտառակ անարժանավայել վիճակից մարդկանց հանելու համար, գոնե այդ խոցելի խավերին, բազմազավակ կլինի, ծնողազուրկ կլինի, անապահով կլինի, զոհվածի պատերազմի վետերանի ընտանիք կլինի եւ այլն, գոնե այդ մարդկանց մասով արժանավայել կերպով ապահովել նրանց այդ առաջնային խնդրի լուծումը, բավարարումը, կենսաթոշակների նվազագույն աշխատավարձի բարձրացումը 25,000 դրամով, մեզ սկզբում փորձում էին
մեղադրել, թե դա անիրատեսական է, պարզ տարական 15-ից մի քանի կետով հաշվարկներով ցույց տվեցինք, թե որտեղից է գոյանում այդ գումարը, և ինչպես է այնուհետև դա անդրադառնում ոչ թե 1500, 1500 կամ 2000, այլ 25000 դրամի տարբերությամբ կենսաթոշակների, նպաստների, աշխատավարձերի վրա։ Պարոն Ուրիխանյան, մենք մանրամասն խոսել ենք ձեր դաշինքից տնտեսագետ պրոֆեսոր Միքայել Մելքոմյանի հետ, բայց մի բան ինձ հետաքրեց, դուք ասացիք տնտեսվարել, չէ՞, պարզ է, ճոխությունները, չգիտեմ, իրենց պատավատները եւ այլն։ Տնտեսելու մասին է։ Այո, այո, տնտեսելու, այո։ Տնտեսել։ Դա պարզ է։ Դուք ասացիք էլեկտրոնային համակարգերի վրա, դա դրան նույնպես դուք դեմ եք։ Տեսեք ինչի մասին է խոսքը, օրինակ եմ բերում իմ հանրահայտ մի քանի սերիանոց ելույթից, ելույթների շարքից, 780,000 դոլար տրամադրվեց ինչ որ էլեկտրոնային ծրագրի վրա, ծրագրի համար, որով պիտի արդիականացվեր հարկատուների հետ փոխհարաբերությունների, էլեկտրոնային փոխհարաբերությունների կապի համակարգը եւ այլն եւ այլն։ Վերահսկիչ պալատներ բացահայտել, դա ոչ թե իմ մտածածին հնարած կամ հայտնաբերած, այլ վերահսկիչ պալատի բերած, ուրեմն այսինքն դա անարդյունավետ ծախս էր։ Այդ գումարները տրամադրվել են մի ծրագրի համար, որի նմանատիպը, նույն օրինակը, համարժեքը համացանցից կարելի էր ներբեռնել, ինտեգրել եւ գործածել։ Ավելի էժան։ Հարց անվճար։ Միգուցե ինչ-որ փոքրիկ գումարներ տեխնիկապես անհրաժեշտ միջոցների վրա կծախսվեին, բայց գրեթե անվճար։ Հարցը բարձրացվեց մի քանի անգամ ազգային ժողովում, ձեր խոնարհ ծառայի կողմից, զրո պատասխան։ 780,000 դոլար։ Ասեք ինձ, խնդրում եմ, որևէ սահմանամերձ գյուղում այդ գումարով ի՞նչ ձեռնարկություն կհիմնադրվեր, քանի մարդ կաշխատեր, 780 թե գոնե 78 հոգի եւ ընտանիք կհամալրեին գոնե սոցիալապես կայուն մարդկանց կամ գոնե անհրաժեշտ նվազագույն սանդղակի վրա կանգնած մարդկանց թիվը։ Այսպիսի բաների մասին խոսվել է անընդմեջ։ Երբ ես թվարկում էի օթային ավազանի մոնիտորինգի վրա ծախսված 225 միլիոնից սկսած ներառյալ տարբեր Dollar. Այլ բաների վրա դրամ, ներառյալ տարբեր այլ նմանատիպ բաների վրա ծախսված գումարները եւ ամփոփեցի հերթական բյուջեի նախագծերից մեկը քննարկելիս վարչական ապարատի պահպանման ծախսերի ամբողջ գլխի մեջ, որտեղ ներառված էր ամեն ինչ, ամբողջ գլխի մեջ, ներեցեք, ուրեմն գերենական պիտույքներից վերջացրած սիգար կտրելու այլ բաներով, չէ, դրանով չեմ ասի, եւ վերջապես մեկ այլ հոտված այլ ծախսեր 10 միլիարդ 800 միլիոն դրամ, խնդրում եմ ինձ ասացեք, սա ի՞նչ է նշանակում։ Եվ դրա համար եմ քվեարկել դեմ, նաև դրա համար եմ քվեարկել դեմ բոլոր իմ գործնեության ընթացքում ներկայացված բյուջեի նախագծերին էլ, դրանց կատարողականներին էլ։ Բասա տնտեսելու բան չի, բայց գումարները ուր են գնում։ Հիշացնեմ 16 ու քանի միլիոնանոց դոլարային միլիոնանոց դասախոսություններն ու սեմինարները, այո, սիգարի կտրիչներ, երկծայրանի, չորսծայրանի պատառաքաղներ, ուրեմն ֆինանսների նախարարության համար հանգստի գոտի ուսումնական կենտրոն իր սպորտային հրապարակով, իր սպորտային փակ դահլիճով եւ մեկ էլ մանկական սպորտային հրապարակով։ Լավ, սրա հեղինակներն ու նախաձեռնողները չգիտեն, որ Արծվաբերդ գյուղում ապրում է երկու աչք չունեցող, մի ձեռ չունեցող տարեց պատերազմի մասնակից զինագործ, որը գազի խողովակի խնդիր ունի, մայրուղին անցնում է տան դիմացով, 2 մետրի խնդիր ունի, որ տուն մտնի, 2017 թվականին պատերազմի մասնակից երկու աչք չունեցող մարդը այդպիսի խնդիր ունի, երկծայրանի պատառաքաղներ, իսկապես։ Մենք շնորհակալ ենք անպայման զրույցը, սիրելի բարեկամներ, մենք զրուցում ենք Տիգրան Ուրիխանյանի հետ եւ զրույցը կշարունակենք գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Ծառուկյան դաշինքի համապետական ցուցակով առաջադրված պատգամավորության տեխնացու Տիգրան Ուրիխանյանի հետ։ Պարոն Ուրիխանյան, դուք առաջադրվել եք նաեւ ասացիք ռեյտինգայինով Երևանում, որտեղ մրցակցությունը շատ խիտ է, այսպես ասած։ Ինչն էր նպատակը ձեր։ Ես այն հազվագյուտ տեխնացուներից եմ, այո, որոնք առաջատար տեղում լինելով համամասնական ցուցակում նաեւ առաջադրվել են ռեյտինգային ընտրակարգով։ Ինչու? Որովհետև ես հավատում եմ, որ հատկապես մայրաքաղաքում, չնայած ամբողջ Հայաստանում էլ
կան, բայց հատկապես մայրաքաղաքում, առավել շատ են ու նշված տարածքներում, մանավանդ Արաբկի Իրաջափնյակ Դավթաշեն, առավել շատ են այն մարդիկ, ովքեր սեփական կարծիքը ձևավորելուց հետո այն չեն փոխում, ովքեր չեզոք են, չեն մասնակցում ընտրություններին վատագույն դեպքում, լավագույն դեպքում մասնակցում են իրենց ցանկությամբ, իրենց համոզմունքով, ովքեր նույնիսկ ազդեցության ենթարկվելով, նույնիսկ շահը գրգռվելով այնուամենայնիվ կատարում են իրենց սեփական ընտրությունը, եւ վերջապես կան մարդիկ կիրթ, նորմալ, զարգացած, մտավորական, քաղաքականապես պատրաստված, հասուն, քաղաքացիական գիտակցությամբ լծված եւ փոփոխությունների կողմնակից։ Ես մասնակցում եմ, որպեսզի այդ մարդկանց գնահատականը ստանամ 5 տարվա գործունեության համար։ Մասնակցում եմ, որպեսզի ներկայացնեմ Ծառուկյան դաշինքը նաև տեղայնացված լոկալ մեկ անհատի, մեկ падգամավորի կամ մեկ տեխնացուի այս պարագայում գործունեության ծավալի ու ձևաչափի մեջ։ Ինչ են ասում այն։ Ես ուզում եմ հավատալ, ներեցեք, ուզում եմ հավատալ, որ երկրում կան մարդիկ, որոնք ուզում են կիրթ ազնիվ սկզբունք առանց կունեցող աշխատունակ գոնե որոշակի թվով падգամավորների տեսնել իրենց խորհրդարանում։ Ահա է նպատակը։ Այդ բարձր ինտելեկտով կամ միջինից բարձր ինտելեկտով մարդիկ չեն ասում, գնացեք բոլորդ էլ նույնն եք։ Երբ ոչ միայն ինտելեկտով կամ միջինից բարձր ինտելեկտով, պարզապես սոլիդ, հավասարակշռված, քաղաքակիրթ, պարկեշտ, նորմալ ու ազնիվ մարդիկ, մարդ կարող է կրթություն չունենալ, բայց լինել բարձրագույն մակարդակի։ Երբ այդպիսի մարդիկ հանդիպում են այնպիսի մարդու հետ, ում հետ տարբեր թեմաների զրույցները, ասենք ջերմաճառագայթային տեսողությունից մինչև պերպենդիկուլյար համակարգերում մեր արեգակնային համակարգի համեմատ գտնվող մոլորակների զննության արդյունքների ամփոփում կարող են զրույցի բռնկվել, ոչ, նրանք համալրում են քո քաղաքական գործունեության, առաջարկի, բովանդակության, կիրառականորեն անելիքի, արվողի և անելիքի մասը համալրում են, նրանք թիմակցում են։ Ես ձեզ հավաստիացնում եմ, այս օրերի ընթացքում, ոչ միայն այս, դրանից էլ առաջ, բայց այս օրերի ընթացքում իմ գործունեության մեջ ակտիվորեն ներգրաված մարդկանց թիվը անգամներով ավելացել է, հենց այն քաղաքացիների մասնակցությամբ, ովքեր այո, տեսնում են փոխգործակցության հնարավորություն, որովհետև ես այդ մարդկանց նայում եմ որպես գործընկերների, գործընկերներ, որոնք կանգնած են սահմանագծի մեկ կողմում, այն կողմում, որտեղ ակնկալում են փոփոխություններ, այն կողմում, որտեղ ուզում են իշխանությունների փոփոխություն, որոշումների կայացման դաշտում իրենց չարդարացրած մարդկանց փոփոխություն, որտեղ ուզում են տեսնել այնպիսի գործիչների, որոնք ունակ են սեփական անձը դնել դիմացինի փոխարենը, հատկապես ընչազուրկի կարիքավորի փոխարենը, որոնք ուզում են ապրել օրենքի երկրում, բոլորի համար հավասար օրենքի երկրում, որոնք ուզում են, որպեսզի օրենքի հակակշիռը Հայաստանում լինի միայն մարդու իրավունքը, կան այդպիսի մարդիկ, եւ նրանք կրկնում եմ, կոնկրետ պատասխանում եմ ձեր հարցին, համալրում են մեր թիմը, գործակցում են եւ մենք դառնում ենք արդեն միասին աշխատողներ, այլ ոչ թե իրար առաջարկներ բերողներ։ Ձեր բացատրությունից ես հասկացա, որ ռեյտինգայինը օգտակար բան է, ձեզ եւ ձեր քաղաքական ուժին օգուտ է բերում։ Ընդհանրապես այդպես պետք է լիներ, որովհետեւ ռեյտինգայինից նաեւ բողոքներ կային, նաեւ անդիմադիր դաշտ։ Ոչ, այդպես չպիտի լիներ։ Եվ ռեյտինգային ընդրակարգը, ինչպես ասել եմ, այդ քննարկումների ժամանակ ԱԺ-ում, ընտրական օրենսգրքի քննարկումների ժամանակ հիմա էլ կրկնում եմ նույնը, պարզապես հնարված տարբերակ է ժողովրդականություն չվայելող քաղաքական ուժերի կամ ուժի համար առանձին անհատներին տարբեր տեղերում առաջադրելով իրենց յուրովի ներգործությամբ քաղաքացիների վրա փողով, լծակով, բիզնեսով, չգիտեմ ինչ այլ կապակցվածությամբ ձայներ ապահովելու։ Ոչ, այդպես չէ։ Բայց դուք ասում եք, որ մարդիկ ձեր նման մարդուն տեսնելուց ընդհակառակը։ Առհասարակ ես ներեցեք, ավելնոր տանհամեստության դրսևորում էստեղ չկա։ Խոսքը գնում է այն մարդկանց մասին, որոնք առհասարակ լսելիս լավ առաջարկ քաղաքական հարթության մեջ ոչ միայն ընդունում են այն, այլև անդամակցում են այդ նպատակների իրագործմանը, այսպես ասեմ։
Պատահական չէ, որ Ծառուկյան դաշինքը այսօր այդ թվում իշխանական եւ միջազգային միշարք վարկանշային այդ վերլուծություն իրականացնող կազմակերպությունների կողմից առաջատար դիրքեր է արձանագրել։ Իհարկե թվերի հետ համաձայն չեմ, որովհետեւ դրանք կարծում եմ նվազեցված են, բայց առաջատարության հետ համաձայն են։ Նկարելու լինեին հենա ՀԿ-ի համար կնկարեին։ Դե չգիտեմ, բայց այդ առաջատարությունը ինչով է հիմնավորվում, ինչով է պայմանավորվում։ Այն մարդկանցով, ովքեր մեզ հետ են, այդ մեզ հետ լինելու մասին է խոսքը գնում, թե հիմա ռեյտինգային ընտրակարգով, նախկինում մեծամասնականով, թե համամասնականով, դա կարևոր չէ, պարոն Աբրամյան, կարևորն այն է, որ մարդիկ ունեն ցանկություն համակրելու եւ աշխատելու այն գործիչներին կամ այն քաղաքական ուժին, ումից ակնկալիք ունեն իրենց կյանքի փոփոխության իմաստով։ Ընտրակարգը արդեն երկրորդ հարցն է, այս ընտրակարգը այն ընտրակարգը չէ, որը պիտի լիներ։ Իսկ ընտրություններին մասնակցելու մասին է, ընտրողի հետ հարաբերվելու մասին է, ռեյտինգային ընտրակարգից ես հրճված չեմ։ Այսինքն ձեր կարծիքով պետք է լիներ նաև մեծամասնական, թե 100%-անոց դասական համամասնական ընտրակարգ։ Առհասարակ պիտի լինի համամասնական, դասական, իրական համամասնական ընտրակարգ, բայց եթե համեմատենք այս ավելի մեծամասնականը, քան նախկինում էր, իհարկե նախկին մեծամասնականը ռեյտինգայինի համեմատ չարյած փոքրագույն։ Հասկանալի։ Դուք ներկայացնում եք ըստեյության այլ կուսակցություն, որը ունի ինչ-որ տարբերություններ ԲՀԿ-ի հետ, թե դա միաձուլված է, այսպես ասած, դաշինքում։ Դաշինքը կազմվել է Բարգավաճ Հայաստանի և Ալյանս կուսակցության կողմից, որին միացավ այնուհետև առաքելություն կուսակցությունը, և դա նշանակում է, որ մենք չենք կարող չունենալ գաղափարական համադրելիություն։ Ես ցենտրիստական տնտեսական կառավարման, քաղաքական կարգերի և պետական կառավարման կողմնակից եմ։ Մենք ձեզ հետ բազմիցս խոսել ենք, հեռուստադիտողն էլ վստահ եմ գիտի, սոցիալիզմի և լիբերալիզմի առավել արդարացված արդյունավետ դրույթների համատեղում։ Գրեթե նույն դիրքորոշումն ունի Բարգավաճ Հայաստանը, որը ես պատիվ եմ ունեցել ներկայացնելու ժամանակին որպես այդ կուսակցության խոսնակ, բայց միշտ ասել եմ ու ասել եմ առանց սեթևետելու. Բարգավաճ Հայաստանն առանց Գագիկ Ծառուկյանի մեկ այլ բան էր, Գագիկ Ծառուկյանով բացարձակապես այլ բան, եւ դրա ապացույցն է այն ժամանակահատվածը 2 տարվա, որի ընթացքում Բարգավաճ Հայաստանն իրականացնում էր իր քաղաքական կուրսը, Ալյանսը իրականացրեց իր քաղաքական կուրսը։ Այդ քաղաքական կուրսը չէր տարբերվում ոչնչով այն ամենից, ինչ մենք հրճակել էինք ի սկզբանե, ավելին դեռ հաստատեց այդ ամենը։ Եվ անշուշտ պետք է խոստովանել, որ առանձին մարդկանց փոփոխականությունը դրանում ունեցավ իր ազդեցությունը, հենց դրա համար էլ մենք ունենք հիմա գրեթե 80%-ով փոխված համամասնական ցուցակ դաշինքը։ Շնորհակալություն։ Ես զրուցում եմ Տիգրան Ուրիխանյանի հետ, ես հիշեցնեմ, որ պարոն Ուրիխանյանը Ծառուկյան դաշինքում 7-րդ համարն է և ներկայացնում է Ալյանս կուսակցությունը։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք 2 շաբթի օրը։